Բարեկամ, Աստծո ժողովուրդը, մեր Աստվածը, մեր Տերը ճաշելու։ Ուրեմն, երկրորդ Կարսյան, գիտեք, Նյուտոնն էինք սկսել, բայց դա միաժամանակ թողեցինք և հայտնության գիրքը վերցրինք, որտեղ կապ ուներ դրա հետ միասին, և հայտնության գիրքը ասեցի, որ շատ համառոցով պիտի ամբողջացնենք, որ դա էլ մեզ համար շատ կարևոր է, որպեսզի շատ բաները մենք կարողանանք զանազանել իրարից։ Ուրեմն հայտնության պատկերն է, սա մի անգամ էլի դրել էինք, ուրեմն նախորդ պատկերը, որ ցույց էինք տվել, սա մի քիչ տարբեր է։ Այստեղ եկեղեցիի ապուշտագություն է եղավ և շնորհքի շրջանը այստեղ վերջացավ։ Հետո սկսավ նեղության շրջանը, որ է հրեական շրջան։ Եվ ամենևի գապ չունի շնորհքի շրջանի հետ, որտև գիտեք, շատ հավատացյալներ տարբեր գարձիկներ, գաղափարներ ունեն։ Նրանք կարծում են, որ եկեղեցի նեղության շրջանը պիտի մտնի, կամ մինչև կեսը պիտի գնա երեք ու կես տարին, բայց մենք ցույց տվինք, որ այդպես չի, շնորհած շրջանը վերջանում է եկեղեցիի ապուշտակությունով, ռապչեր է գրված այստեղ, և մենք տեսնում ենք, որ Աստված սկզբից էլ ըստ դարաշրջանների է գործում, և յուրաքանչյուր դարաշրջան իր կառավարական սիստեմը, ձևը ունի, Աստծո վարվելակերպը տարբեր է այդ շրջանների մեջ։ Ուրեմն շնորհքի շրջանը ավարտվում է, սկսում է նեղության շրջանը։ Սա ամբողջությամբ նեղության շրջանի պատկերն է, 7 տարի, թե ինչ տեղի բիրունենա։ Առաջի 3.5 տարին համեմատաբար ավելի հանգիստ կլինի, քան հաջորդ 3.5 տարին, որը պիտի սկսի մեծ նեղությամբ և Արմագեդոնի պատերազմը պիտի լինի, և դերը երկինքից պիտի հայտնվի Քրիստոսի հայտնությունը եկեղեցի հետ միասին։ Եվ ների բանակը, Հակաքրիստոսի բանակը պիտի ջախջախվի ի վերջո, և Քրիստոս իր երկրավոր թագավորությունը պիտի հաստատի երկրի վրա 1000 տարի։ Ուրեմն, եթե հիշում եք, նախորդ քարոզի մեջ ես այդպես սկսել էի նեղության շրջանը, որը գտնվում է հայտնության գրքի մեջ, և մենք տեսանք առաջին և երկրորդ գլուխները ներկայացումներ, բայց երկրորդ գլուխ, երրորդ գլուխները հայտնության եկեղեցի 7 շրջաններն էր, որ այստեղ չկա, տեսնում եք։ Ուրեմն 1, 2, 3 գլուխներ հայտնության, դա եկեղեցին էր ներկայացնում, եկեղեցվո ամբողջ քրիստոնեական շրջանը։ Հիմա երբ եկեղեցին գնաց, այդ գլուխները չկա։ Հաջորդ 4-րդ, 5-րդ գլուխը մենք տեսանք երկինքը, դուրմը գար և վեր ելավ և այլն, այդ բոլորի մասին խոսեցինք, չեմ ուզում ժամանակը դարձյալ բանանեմ, դրանք հիշում եք դուք, ինչքան որ գարդում եմ, հիշում եք։ Հիմա մենք նախորդ քարոզին ես ասեցի, որ առաջի կնիկը բացեց, և գարնուկը աթորի վրա նստողի ձեռքից արավ գիրքը, 7 կնիկներով գնքված գիրքը, և առաջի կնիկը, որ բացեց, ինչ տեսավ, տեսավ սպիտակ մի ձի, ճերմակ մի ձի, որի վրա հեծնողը իր ձեռքին ուներ աղեղ, բայց նետ չուներ, և սա ասեցինք խորհրդանշում է ները, Հակաքրիստոսը։ Եվ Հակաքրիստոսի մասին, եթե հիշում եք, խոսեցինք մենք։ Հետո մենք տեսանք հաջորդ քարոզով, այսինքն դարձյալ նախորդ քարոզով, 2, 3 և 4
կնիկները բացվեց, տեսնում եք, կարմիր առաջի երկրորդ կնիկով բացվեց եւ կարմիր շարագույն մի ձի ելավ, որի ձեռքին մեծ սուրմը կար, որը խորտանում էր բադերազմ։ Երրորդ կնիկը, որ բացեց, ուրիշ մի ձի երևաց, սև ձի, որը իր ձեռքին ուներ կշիր։ Եվ ասացինք, որ սա ներկայացնում է սովը, քանի որ պատերազմներից հետո միշտ էլ սով է լինում, վարուցանք չկա եւ այլն չկա, եւ պատերազմ է եւ սով է։ Կշիրը այդ էր ներկայացնում։ Չորրորդ կնիկը, որ բացվեց, տեսանք դեղին մի ձի ելավ, այսինքն մերելագույն, եւ այդ ձիի վրա նստողի անունը մահ էր։ Մյուսիերի նստողների վրա նստող անունները չգար, բայց այս մեկինը գրված էր մահ էր անունը եւ դժող կգնում էր նրա հետևից։ Եվ ասացինք, շատ բնական է, որ երբ որ պատերազմ է լինում, հաջորդում է սովը, հաջորդում է մահը, մահտարաժամները, վարակիչ հիվանդությունները, լեցուն, որքան ասես։ Ուրեմն այս չորս կնիկները այդ են խորհրդանշում, դրանց մասին խոսել էինք։ Մենք եկանք հասանք 5-րդ կնիկը։ Եվ Գարնուկը 5-րդ կնիկը բացեց, եւ մենք կարտանք տեսնենք, թե ինչ էր գրված այնտեղ, 5-րդ կնիկը։ Հայտնության գրքի 6-րդ գլուխն է։ Եվ 9 համարը։ Ու երբ 5-րդ կնիկը բացավ, սեղանի տակ տեսա այն մարդկանց հոգիները, որոնք սպանված էին Աստծո խոսքի համար ու նրա վկայության համար, որ իրենք ունեին։ Եվ մեծ ձայնով աղաղակեցին ու ասեցին. «Ով Սուրբ ճշմարիտ Տեր, մինչև երբ չես դադեր, ու մեր արյան վրեժը երկրի բնակիչներեն պահանջեր»։ Եվ ջերմակ հանդեսներ դրվեցան նրանց ու ասվեց, որ քիչ մը ադենալ հանգչին, մինչև նրանց ծառայագիցները ու նրանց եղբայրները լման լինեն, որոնք իրենց պես պիտի սպաննվեին։ Ուրեմն այս էր 5-րդ կնիկը, որ բացվեց, որոշ բաները սրա մասին խոսենք, տեսնենք, թե ինչ էր։ Ուրեմն, երբ 5-րդ կնիկը բացեց, հայտնության գիրքը գրող Հովանու Առաքյալը տեսավ զոհասեղանի տակ այն հոգիները, որոնք սպանվել էին Աստծո խոսքի համար եւ իրենց ունեցած վկայության համար։ Մի քանի բարձաբանումներ անենք։ Տեսավ սեղանի տակ հոգիները։ Սեղանի տակ, ո՞ր սեղանի տակ։ Խոհանոցի սեղանի տակ։ Ո՞ր սեղանի տակ։ Ուրեմն մենք տեսնում ենք սեղանը, որտեղ որ զոհ էր արվում միշտ 5 դագարանի ժամանակ։ Այս սեղանը դրվում էր կահանայից գավիթի արջևը։ Ուրեմն ընդհանուր դաջարի շինությունից բացի ներքին շրջանը ուներ, ամենաներքին մասը, որ երեք մասից էր կազմված, սրբությունը, սրբության սրբոցը եւ կահանայից գավիթը։ Կահանայից գավիթից առաջ կար ջրի ավազանը, բղնձի ավազանը, որը դրված էր 12 եզների վրա, ձուլաձո 12 եզերի վրա մեծ ավազանը, որը նաև կոչվում էր ձով։ Կամ նրա հատակը շինված էր կանանց հայելիներով։ Այնտեղ քահանաները, երբ մտնում էին սրբություն քահանայից գավիթը, բաշտամունքի, իրենց դեմքն էին տեսնում հայելիների մեջ եւ լվացվում էին եւ մտնում էին բաշտամունքի։ Այս ավազանից առաջ զոհասեղանը կար։
Քարագուսի շինված Սողոմոնի ժամանակ ամեն մի անգյունը եղջյուրներ գային այսպես շինված եւ աստիճան չգար ուղղակի այսպես բարձրանում էին եւ այնտեղ զոհերն էին անում այսինքն արավոտվա եւ երեգոյան մեկ տարեկան գառնուկը զոհվում էր եւ բացի այդ նաեւ տարեկան քավությունը գար 7-րդ ամսի 15-օրը եւ քահանայվեդի մինի մտներ ամբողջ ժողովրդի համար քավություն անելու այնտեղ ուրեմն բանագից դուրս նախ կարմիր երինջն էին մորտում հետո արյունը բերում էին այդտեղ զոհասեղանի եղջյուրներուն էր քսվում հետո մտնում էր սրպարանը եւ զոհերը անցանկի եւ մեղքի զոհերը այդտեղ էր գադարվում ուրեմն այդ սեղանի դագն էր այդ հոգիները որ տեսա այդ սեղանի դագն էր ինչու ենք ասում այսքան երկար բարակ որովհետեւ դա կարևոր նշանակություն ունի երկրորդ մի ուրիշ պարզաբանելու բան էլ գա որ դա էլ շատ կարևոր է սեղանի դակ այն հոգիները տեսա որոնք սպանվել էին հիմա ես շատ անգամներ ասել եմ ձեզ հիշեք որ բարեր կան որ մենք հայերենում չունենք այդ բարերը եւ բնագրից վերծված ինչ որ խոսվել է այնտեղ ինչ բար որ գործածվել է մենք հայերենում չունենք ամենամոդիկ բարն ենք ուզում դնել այնտեղ հարմարցնում բայց երբեմն մենք չենք կարողանում հասկանալ օրինակ բնագրի համեմատ երբ որ մենք հունարենն ենք կարդում այդտեղ հոգիներ բարը ֆսիխին է գրված որը հայերենում այդ բարը չունենք մենք եւ դրան մոդիկ մի բար ենք տնում ասում ենք մարդու շունչը բայց երբ որ ասում ենք շունչը պետք է հասկանանք որ թթվածինը չի այլ մարդու ցանկը մարդու ինքնագիտակցությունը մարդու եսը Այստեղ եղած հոգիները բնագրի մեջ այդ է։ Մարդու ինքնագիտակցությունը, մարդու եսը, շունչը մարդու։ Այդ է։ Ուրեմն մենք սրանով ինչ ենք սովորում, մենք սովորում ենք, որ նախ Բնագրի բարերը մենք պետք է որ գործածենք, որ կարողանանք մենք ավելի լավ հասկանալ։ Երբ տարբեր բարեր են գործածում, որը երբեմն չի համընկնում, մենք չենք կարողանում հասկանալ, կամ սխալ ենք հասկանում։ Օրինակի համար շատ մեկնություններ կան բարերի մեջ, որոնք բնագրի հետ չի բռնում։ Օրինակ աշխարհ բարը վերցնենք, աշխարհ բարը Մի սիրեք աշխարը գրված է։ Մի սիրեք աշխարը։ Աշխար բարը այնտեղ բնագրի մեջ գրված է էյոնը, որը նշանակում է դարաշրջան, կամ ավելի բարձաբանված մի սիրեք աշխարը նշանակում է ներկա աշխարի գարկ ու սարկը։ Այսինքն ներկա կյանքի գենցաղավարությունը։ Մարդիկ ինչպես են ապրում այս աշխարում։ Մի սիրեք աշխարը, այսինքն այդ կենցաղավարությունը, որով աշխարը ընդանում է իր ծրագիրներով, իր ամեն բանով։ Մի սիրեք դա։ Մի սիրեք աշխարը, երբեմն օրինակի համար գրված է, որ այն գալու աշխարը այն գալու աշխարը դա նշանակում է գալիք դարաշրջանը երբ որ նեղության շրջանը ավարտվի վերջանա դրանից հետո Քրիստոսի հազարամյա դարաշրջանը մի դիգա այն դարաշրջանը
Հավատացյալներ կան, որոնք ապրում են այն աշխարհի համար։ Դա չի նշանակում երկինքը հոգևեն աշխարհ եւ այլն, ոչ։ Ուրեմն գալիք էոնը, գալիք դարաշրջանը։ Ինչպես որ օրինակ եմ արել եկեղեցին մի դարաշրջան էր, շնորհքի դարաշրջան, որ արդեն 2000 տարի է, եւ երբ որ հապշտակվի այդ դարաշրջանը, այդ էոնը կանցնի, կսկսվի մի նոր էոն։ Ուրեմն այսպես է, մենք հարմարցնում ենք, բայց ցավոք սրտի, եթե այն մարդիկ, որոնք կամ բարձ հավատացյալները, որոնք շատ խորաբեր չեն ուսումնասիրում, չեն հետաքրքրվում, դժվար է հասկանալ իրենց, բայց մենք ուզում ենք, որ բարձաբանել այդ բոլորը։ Մենք գիտենք, որ մարդը երեք բնություն ունի, չէ՞, երեք բնություն։ Մենք խոսել ենք, պատկերներով ցույց ենք տվել, եւ վստահ եմ, որ դուք չեք մոռանա։ Մարդը հոգի, շունչ եւ մարմին է։ Ուրեմն երբ որ ասում ենք շունչ, դա մարդու ինքնագիտակցությունն է, թթվածինը չի։ Թթվածինը պատկանում է մարմնին, եթե չշնչենք կմեռնենք։ Բայց մարդու ինքնագիտակցության, մարդու եսին, անձին թթվածին պետք չի։ Որտեղ մարդը մարմին չէ, մարդը ուրիշ մի բան է, մարմնից այնգոմ։ Մենք մարմինը, մարդը մարմինը հակնում է իր վրա։ Դրա համար մենք ասում ենք իմ ձերքս, իմ ոտքս։ Մենք ոչ ոտք ենք, ոչ էլ ձերք ենք։ Մենք անձնավորություն ենք, որ բնակվում ենք մարմնի մեջ։ Ուրեմն մենք հոգի ենք, մենք շունչ ենք ինքնագիտակից եւ մարմին ենք միևնույն ժամանակ։ Դրա համար բնագրի մեջ ասում է հոգին պնեոմա։ Մարդու ինքնագիտակցությունը ֆսիխին է։ Մարմինը գրված է սոմա։ Եվ եբրայերենն էլ տարբեր է։ Եբրայերենը, այ օրինակ հոգին գրված է ռուհ, ռուհ է գրված։ Անձի համար գրված է սամա։ Ուրեմ տարբեր են սրանք։ Մարմնի համար էլ չգիտեմ մարյաները ինչ են ասում։ Եվ ես օրինակ եմ ռուսերեն չգիտեմ, ճիշտը որ ասեմ, որովհետև բանակ չեմ գնացել, չեմ սովորել։ Այնտեղ, բայց ռուսերեն ես ասվածաշունչ ավետարան ունեմ, կարողանում եմ գարտալ, թեև չեմ խոսում, բայց կարտում եմ։ Այնտեղ գրված է դուխ է գրված հոգին, դուշա է գրված անձը։ Ուրեմն տարբերություն կա, տարբերություն կա։ Իսկ սովորաբար մարդիկ կարծում են, որ մարդը երկու բնություն ունի՝ հոգի եւ մարմին։ Ոչ, հոգի եւ մարմին չի, մարդը հոգի, շունչ եւ մարմին է։ Մարդու ինքնագիտակցությունն է, որ ներդաշնակության մեջ է բահում մարմինը հոգու հետ։ Եվ ինքը հոգու հետ հարաբերության մեջ է մտնում Աստծո հետ, մարմնով էլ աշխարհի հետ։ Երբ մեղքը աշխարհ մտավ եւ մարդու անձը գերի ընկավ սատանայդակ, հոգին մոռացվեց։ Հետևաբար Աստծո հետ ունեցած կապը խզվեց եւ մարդը դարձավ մարմին, ապրեց միայն մարմնի համար։ Ու դենք խմենք, վաղը պիտի մեռնենք։ Այո, պիտի մեռնես, բայց դու չես որ մեռնելու ես, քու մարմինը պիտի մեռնի։ Երբ որ մենք մեռնում ենք, մարմինն է մեռնում, մարդը չի մեռնում։ Եվ մի օր Աստծո դատաստանի առջև պիտի կանգնենք։ Գուզեն մարդիկ հավատան, գուզեն չէ, սա իրականություն է եւ այդպես էլ պիտի լինի։ Ուրեմն սրանք սպանվել էին Աստծո խոսքի եւ իրենց ունեցած վկայության համար։ Եվ ինչպես ասեցինք, դեսավ սեղանի տակ եղած հոգիները։ Սեղանի տակ, ի՞նչ գործ ունեին սեղանի տակ։ Սեղանը ասեցինք, չէ՞, որտեղ էր։ Այդ սեղանի տակ ի՞նչ գործ ունեին նրանք։
ուրեմն մի բան կա, չէ՞։ Եվ հենց դա վկայում է, որ իրենք զոհվել էին, նահատակվել էին, նահատակ էին եղել իրենք, մարդիրոսվել էին Աստծո խոսքը ունենալու համար եւ Աստծո խոսքի վկայության համար։ Աստված ասեց, որ Քրիստ պատվիրեց, արյուն չուտեք, ով որ արյուն ուտի, իր ժողովրդի մեջից պիտի գործվի։ Որովհետև կյանքը արյունի մեջ է։ Եվ Աստված ասավ, ես արյունը դեվի, որ ձեր հոգիների համար քավություն անեք սեղանի վրա։ Ուրեմն հոգին քավություն անողը արյունն է։ Դրա համար էլ Հիսուս Քրիստոս մեզ մեղքերից քավելու համար ինքը խաչի վրա մերավ, իր արյունը թափվեց։ Որտեւ իր արյունը սուրբ էր, մեղք չկար մեջը, որտեւ մարմնավոր հայր չուներ, դրա համար էլ կարողացավ մեզ քավություն անել։ Ուրեմն մարդու համար քավություն անողը արյունն է։ Արյուն չուտեք։ Ուրեմն արյունի մեջ կյանքը կա, կյանքը։ Եվ քանի որ Ադամը մեղավոր մարդ էր ինքը, մեղավոր դարձավ, մենք իրենից արյունը ստացանք, մեղավոր արյուն։ Դրա համար էլ մենք մեղավոր ենք, դրա համար էլ մենք մեռնում ենք։ Պատճառը այդ է։ Մենք մեղավոր արյուն ստանալու համար Ադամից մենք մեռնում ենք։ Հիմա ես ձեզ մի համար գարտամ Ղևդացիների գրքից 4-րդ գլուխն է։ Ղևդացված 4-րդ գլուխը։ Դեսեք ինչ է գրված այնտեղ։ Չորրորդ գլուխ եւ 25 համարից կարդամ, եւ քահանան մեղքի բադարակի արյունեն իր մատովը պիտի առնե ու ողջագեզի սեղանի եղջյուրներուն վրա պիտի դնե։ Եվ անոր մնացած արյունը ողջագեզի սեղանին հադագը պիտի թափե։ Դարձյալ ուրիշ մի համարի մեջ է գրված, ու ողջագեզի սեղանին եղջյուրներուն վրա դնե, մատով արյունը պիտի առնի, ողջագեզի այ անգյունի եղջյուրների վրա պիտտնի։ Եվ մնացած բոլոր արյունը սեղանին դագը թափե։ Ուրեմն սրանք, որ սեղանի դագը տեսավ ով անուարակյալը, նշանակում է, որ սրանց կյանքը զոհվեց։ Իրենց կյանքն է, որ բողոքում է այնտեղից, որտեղ ասեցին կյանքը արյունի մեջն է։ Եվ սեղանի դագից իրենց կյանքը, արտար կյանքը, որ երգերի բնակիչները զոհել էին իրենց, բողոք էին անում, բողոքում էին։ Եվ որ անասունը զոհում էին, գոնքի մեջ դնում էին արյունը, բերում էին, բետ եղած բանը անգյունները դնում էր, կամ ինչ որ պիտի արվեր, մնացած արյունը թափում էին սեղանի դակ։ Եվ հենց սա վկայում է, որ իրենք, իրենց մահը պարզ մահ չէր Աստծո համար եւ Աստծո խոսքի համար զոհվել էին, մարդիրոս էին եղել իրենք։ Բայց պիտի ասենք, որ այդ մարդիկը ինչի համար իրենց կյանքը վտանգի դակ դրին։ Եվ Պողոսը ասում է, ինչու համար ամեն անգամ մեր կյանքերը վտանգի դակ ենք տնում։ Ուրեմն մի բան կա, չէ՞։ Մենք ինչի ենք հավաքվել այստեղ։ Բանուգործ չունենք, տուն չունենք, ուրիշ բանով չենք կարող զբաղվել։ Իհարկե կարող ենք, անխեր չենք մենք, որտեղ մենք մեր աբական ենք մտածում։ Մի բան կա, լավագույն մի բան կա։ Նրանք, որ իրենց կյանքերը զոհեցին, Սեդրակ, Միտրակ, Աբեդնագոյի նման, եւ թագավորին ասեցին, մենք քո աստվածները չենք պաշտում, մեր աստվածը կարող է մեզ գրագի հնոցից ազատել,
Եթե չազատի էլ քո աստուն մենք չենք երկրպագում, որովհետև իրենք հավատում էին լավագույն մի հարության։ Իրենք վստահություն ունեին լավագույն հարության։ Իրենք գիտեին, որ մի օր ընդհանուր մերելների հարություն պիտի լինի Դադաստան։ Բայց այդ ընդհանուր Դադաստանի մերելների մեջից լավագույն մի հարություն կար։ Բողոս Սարակյալը այդ էր երազում։ Իր կյանքը վտանգի մեջ էր դնում ամեն անգամ այդ լավագույն կյանքի հարության համար։ Մենք ինչի ենք եկել այստեղ։ Լավագույն մի հարության համար։ Եվ մենք անխեղ չենք, Փառք Աստծո, Աստված մեզի իմաստություն է տվել, և մենք հասկանում ենք, որ գալիք աշխարհը ուր է գնում, որ ընդհանուր մի օր Դադաստան պիտի լինի, և մենք հույս ունենք այդ լավագույն հարության հասնելու, դրա համար էլ եկել ենք այստեղ, և ով որ չի եկել, շատ սխալ է արել։ Եվ մենք պետք է, որ մեր լսած բաներին ավելի ուշադրություն տանք, որ չլինի թե երբեք բացենք։ Եթե մենք անհոգ լինենք, ինչպես պիտի փրկվենք։ Այստեղ գալը հաջույքի մի վայր չէ, թե շատ հաջելի է։ Մենք այստեղ եղբայրական և հոգևոր քույրերի հետ հաղորդակցության մեջ ենք մտնում։ Բայց սա մարդկային գազմագերբություն չի, սա ագումբ չի, որ այստեղ գանք զվարճանանք և թողնենք գնանք։ Այստեղ մենք գալիս ենք պատրաստվելու գերագույն մի բանի համար, որ Աստված մեզ համար պատրաստել է։ Եվ մենք պետք է, որ անհոգ, անդարբեր չլինենք։ Սրանք, որ սպանվեցին, եկեղեցի հավատացյալները չեն, էլի ենք ասում։ Եկեղեցին արդեն մենք տեսանք հափշտակվել է։ Ինչի ենք կրկնում սա շարունակ, որպեսզի լավ դպավորվի մեր մեջ, չշփոթենք ուրիշ անգամ խոսքի ընթացքում, չասենք, որ ոնց էր, ոնց էր։ Մենք մեր գիտելիքները պետք է որ հստակ լինեն, հստակ։ Իմիջայլոտ չպետք է լինի։ Մենք լուրջ Աստծո դպրոցի սովորողները պետք է լինենք։ Այդպես իմիջայլոտ չի լինի, դեղ չենք հասնի։ Ուրեմն, եկեղեցին արդեն օդի մեջ է։ Դերոջ առջև է լավ, Սուրբոգին հանեց օդի մեջ։ Եթե մեր խելքը չի ասնում, թե ոնց պիտի ելնենք օդի մեջ, հոգ չէ։ Երբ որ մի օր բարձրանանք օդի մեջ, այն ժամանակ կտեսնենք, վայ, ուրեմն էսպես պիտի լիներ։ Փորձարար կտեսնենք այդ ժամանակ։ Չնայած մենք Աստծո խոսքից լավագույն ապացույցներ ունենք այդ բոլորի համար, մանրամասություններ, բայց մեր նյութը չի հիմա։ Այս մարդիրոսները նրանք են, ովքեր սպանվելու են հափշտակությունից հետո մեծ նեղության շրջանին։ Ուրեմն այդ մարդիրոսները պիտի սպանվեն այս նեղության շրջանին։ Ուրեմն, երբ որ Առաքյալը տեսավ, նախապատկերը տեսավ, թե ինչպես նրանք պիտի սպանվեին։ Դեր Իսուսի խոսքերի համաձայն հալածանքը լինելու է երկինքի թագավորությունը քարոզելուց հետո։ Ուրեմն, երբ որ նրանք սկսեն երկինքի թագավորությունը քարոզել, չէ՞ որ գրվեց, որ նրանք Աստծո խոսքը ունեին և իրենց վկայությունը ունեին։ Ինչ էր Աստծո խոսքը, ինչ էր վկայությունը, Աստծո թագավորության վկայությունն էր։ Երբ որ այդ վկայությունը սկսեն իրենք, այն ժամանակ է, որ պիտի հալածվեն։ Եվ դա պիտի լինի շնորհած տնտեսության ավարտին։ Ուրեմն արքայության ավետարանը գրգին պիտի քարոզվի, արքայության ավետարանը, որը դադարել էր Քրիստոսի խաչելությամբ։ Այս էլ շատ կարևոր է, որ մենք ճիշտ իմանանք։ Եվ ես վստահ եմ, որ շատերի մոտ այսպես խառնաշփոթ է, և դագի չեն կարողանում դուրս գալ,
որովհետև եթե գնացքը գիծ չունենա, որքան է զորավոր ինքը մոտոր ունենա, չի կարող շարժվել։ Ուրեմն նրանք, որ գիծ չունեն, չեն կարող առաջ գնալ, միշտ խառնաշփոթ է իրենց մեջը, իրենց մտքի մեջը։ Եվ երբեմն էլ քարոզի սկիզբը, քարոզի ավարտը չի բռնում իրար, հակասություններ է ստացվում։ Եթե դուք մի օր այստեղ քարոզների մեջ հակասություններ եթե տեսնեք, խնդրեմ ասեք, բայց վստահ եմ, որ դերոշմով միտի չեք գտնեք այդպեսի հակասություններ, որտեղ մենք գիծ ունենք եւ այդ գծի վրա գնում ենք եւ Աստված մեզ սովորեցնում է։ Արքայության ավետարանը մենք քարոզեցինք, եթե հիշում եք, 4 ավետարանների մասին, չէ՞, որոնք էին Շնորհքի ավետարանը, Արքայության ավետարանը, Փարաց ավետարանը եւ Հավիտենական Դադաստանի ավետարանը։ Ուրեմն ի՞նչ էր Արքայության ավետարանը։ Մենք տեսնում ենք երեք այսպիսի մի բան. Աստծո թակավորությունը, արքայությունը եւ թակավորությունը անշուշտ նույնն է, տարբեր չի։ Աստծո թակավորությունը դիեզերական է, բոլոր ստեղծվածների վրա Աստված թակավորում է, հոգեղենիակների վրա, մարդկանց վրա, բոլոր դիեզերքի վրա։ Երկրորդը երկինքի թակավորությունն է կամ երկինքի արքայությունն է։ Երրորդը եկեղեցին է։ Սրանք տարբեր են։ Չես կարող նույնացնել, չես կարող ասել, որ սրանք նույն բաներն են։ Եվ մարդիկ կարծում են, որ երկինքի արքայությունը եկեղեցին է։ Չի կարող բադայի։ Երկինքի արքայությունը եկեղեցին չի։ Շատ եկեղեցիներ, հարանվանություններ կարծում են, որ հիմա Քրիստոս թակավորում է։ Մի օր մեկին ասեցի, որտեղ է թակավորում, ասեց երկինքից։ Երկինքից թակավորել չկա, որովհետև երկրի վրա հիմա թակավորողը ոչ թե Քրիստոս է երկինքից, այլ Սատանան թակավորում է։ Սատանան ոտի իշխանության իշխան է։ Եկեղեցին չի կարող ինքը թակավորությունը լինել։ Աստծո թակավորությունը դիեզերական է, երկինքի թակավորությունը Աստծո թակավորության երկրավոր սահմանումն է։ Այսինքն մեսիայական Քրիստոսի երկրավոր թակավորությունն է, իսկ եկեղեցին Քրիստոսի հարսն է, մարմինը։ Աստված Աբրահամի հետ ուղտ էր արել, Դավիթի հետ ուղտ էր արել, որ մի թակավորություն պիտի դա, եւ Դավիթի որդին այդ թակավորության վրա, Հավիգյան պիտի թակավորի երկրի վրա, եւ դա Իսուս Քրիստոսն էր։ Ուրեմն երկինքի թակավորությունը եւ երկինքի արքայությունը կամ արքայության ավետարանը, որ տարբեր է Շնորհքի ավետարանից, ասեցինք, այս ավետարանը հրճագում էր Քրիստոսի թակավորությունը, երկրավոր թակավորությունը։ Եվ սա դրված էր առաջի անգամ հրեա ազգին, այդպես էր խոստացված։ Եվ այդ թակավորությունը, այսինքն արքայության ավետարանը, սկսվեց քարոզվել առաջի անգամ Հովհաննես Մկրտիչն էր քարոզում, «Աբաշխարեցեք, երկինքի թակավորությունը մոտեցած է, ձեր ճամփաները շտկեցեք, աբաշխարեք, կացինը ձարի տակ է դրված» եւ այլն։ Երբ Քրիստոս եկավ եւ մկրտությունը ընդունեց եւ Սատանայից փորձվեց, սկսավ քարոզել նույն բանը, «Աբաշխարեք, երկինքի թակավորությունը մոտեցած է»։ 12 աշակերտները նույն բանն էին քարոզում, 70 աշակերտները ուղարկեց նույն բանն էին քարոզում։ Երկինքի թակավորությունը, արքայության ավետարանը։
Եվ այն եկեղեցիները ընդվորում նաև առաքելական եկեղեցին, որոնք կարծում են, որ երկինքի արքայությունը եկեղեցին է, եւ արքայության ավետարանը շնորհքի ավետարանն է, խառնում են իրար, հետեւաբար գնացին բոլոր աշխարհում եկ արքայության ավետարանը քարոզեցին, բայց դա արքայության ավետարանը չէր, շնորհքի ավետարանն էր, եւ նրանք ասում էին՝ «Հավատացեք Հիսուս Քրիստոսի»։ Չէին ասում, երկինքի արքայությունը մոտեցած է եւ այլն։ Բայց հետո որոշ աստվածաբաններ հասկացան, որ դա շնորհքի ավետարանն է, որ իրենք կարոզում են, ոչ թե արքայության ավետարանը։ Ուրեմն բարձ է, արքայության ավետարանը Քրիստոսի թագավորությունը հրճագող ավետարանն է, եւ իրենք սկսեցին այդ կարոզել, եւ հրեա ազգին, որպեսի ընդունեին այդ թագավորությունը, իրենք ազգովին պետք է որ մգրդվեին Հովհաննես Մգրդիչից, եւ դարձիկային աբաշխարեին պատրաստ լինեին Քրիստոսը Մեսիան թագավորը ընդունելու։ Եվ ձախողվեցին։ Պասոխորոտ անարգեցին, չմգրդվեցին, դարձի չեգան, Հիսուսին էլ չընդունեցին։ Եվ արքայության ավետարանը դադարեց քարոզվելուց։ Այս ձեզ հիմա գարտամ Մատթեոսի ավետարանից, Մատթեոսի ավետարանը 10-րդ գլուխը 10-րդ գլուխը գարտամ 5 համարից։ Այս 12-ը Հիսուս ղրգեց եւ անոնց պատվիրեց ասելով. Հետանոսներու ջամփան մի գնացեք, ես Սամարացիների քաղաքը մի մտնեք։ Հաբա, ավելի Իսրայելի դան գործված ոչխարներին գացեք։ Ու երբ երթակ քարոզեցեք ու ասեք, թե երկինքի թագավորությունը մոտեցել է։ Այս էին քարոզում։ Երկինքի թագավորությունը մոտեցել ասելով, նրանք քարոզում էին, որ մեսիայական շրջանն է սկսվել։ Մեսիայի թագավորությունը, այն որ սպասում էին իրենք, որ պիտի գար, եկել էր արդեն։ Նույն գլուխի 10-րդ գլուխի 23 համարը գարտամ, որտեղ ասում էր, որ այդ գլխի մեջը, եթե ձեզի ընդունեն, լավ, եթե չընդունեն, փախեք ուրիշ տեղ։ Ու երբ այս քաղաքի մեջ ձեզ հալածեն, ուրիշ քաղաք փախեք, քանզի ճշմարիտ եմ ասում ձեզ, Իսրայելի քաղաքները պիտի չվերջացնեք, մինչև որդի մարդու գա։ Իսրայելի երկրի մեջ քանի հատ քաղաք կար, որ ասենք 10, 20, 30, 100 քաղաք։ Ասում է Հիսուս, մինչև իմ գալուստը պիտի չկարողանաք վերջացնել։ Եվ այդպես էլ չկարողացան վերջացնել, որտեղ ինչ արին, Քրիստոսը խաչահանեցին և վերջացավ։ Իրանց սպասած Մեսիան սպանեցին և հրեական շրջանը, տնտեսությունը ավարտվեց, վերջացավ։ Երբ որ հրեաները մերժեցին Քրիստոսը, Հիսուս քարոզության ձևը փոխեց, այլևս չէր քարոզվում, աբաշխարեք երկինքի թագավորությունը մոտեցած է, որտեղ թագավորին մերժել էին արդեն, իմաստ չուներ, որ դարձյալ նույն բաները իրենք քարոզեին։ Ուրեմն երկինքի թագավորության քարոզը
դևեց մինչև 10-րդ գլխի 7 համարը։ Երբ որ Հիսուս մերժվեց, քարոզության ձևը փոխվեց արդեն։ Եվ առաքյալներն էլ ասեցին, որ դուք քանի որ մերժում եք, մենք էլ հետանոսներին ենք գնում, որովհետև Տերը մեզի այդպես պատվիրեց։ Եվ գնացին հետանոս աշխարհը քարոզելու։ Հրեաները մերժվեցին։ Այստեղ 13-րդ գլխից սկսվում է արակներով խոսվել։ Երկինքի թագավորությունը, որ դեսանելի չընդունվեց, երկինքի թագավորությունը փոխվեց հոգևոր մի գերբարանք առավ և սկսվեց արակներով խոսվել։ Այ արակները սկսվեց 13-րդ գլխից և սկիզբը այսպես է գրված։ Այն օրը Հիսուս տունեն ելնելով ձովուն եզերքը նստավ և շատ ժողովուրդներ քովը ժողվեցան, այնպես որ ինքը նավը մտավ ու նստավ։ Եվ բոլոր ժողովուրդը ձովեզերքը գայներ էր, ու շատ բաներ խոսեցավ անոնց արակներով, ու սերմացանի արակը և մյուս որոմի արակը, և արակներով սկսեց բոլորը խոսել։ Եվ աշակերտները ասեցին, ինչ ես արակներով խոսում, ասեց ձեզի դրված է, բայց նրանք, որ դուրս ունեն, ամեն ինչ արակներով եմ ասում, որ լսելով լսեն ու չիմանան։ Այն օրը Հիսուս դունեն ելավ, դունը ներգայացնում է հրյաները, Իսրայելի դունը, դունեն ելավ, ձովուն եզերքը նստավ, ձովը ներգայացնում է հեթանոս աշխարը, երբ որ հրյաները մերժեցին, ձովի եզերքը նստավ, այսինքն դուր բացվեց հեթանոսների համար, որպեսզի նրանք Քրիստոսը ընդունեն։ Եվ նավը մտավ ու սկսեց արակներով խոսել։ Ուրեմն ինչ եղավ, երբ Քրիստոսը խաչահանեցին իրենք, և երկինքի արքայությունը կամ արքայության ավետարանի քարոզությունը մերժվեց, դա դարեց։ Հրեական շրջանը վերջացավ, մանավանդ մեր թվարկության 70-ին, երբ Տիտոս կայսրը եկավ, Երուսաղեմը ավիրեց, դաջարը ավիրեց, զոհերը, ամեն ինչ, պաշտամունքները դադարեց, իրենք գերի գնացին, հրեական սիստեմը մարգարեական ժամացույցը կանգ առավ այդտեղ։ Եվ Աստվածը սկսեց գործ ունենալ հեթանոս աշխարհի հետ։ Երբ գործ առաքելոցի մեջ ասում է առաքյալները հավաքված ժողով էին անում, Հակոբոս առաքյալը ելավ ասեց, որ Աստվածը սկսավ մյուս ազգերից իրեն ժողովուրդ առնել։ Եվ Սուրբ Հոգին սկսեց կազմել եկեղեցին, հարսը, Քրիստոսի մարմինը։ Այդ անցումային շրջանը 40 տարի տևեց, Հիսուսի մահից մինչև 70 թիվը անցումային շրջանը, մի գերբ դեր գոյադևում էին հրեա ազգը, մինչև որ նրանքի վերջո քարուքան դեղան և աշխարհով մեկ ծիրության եղավ և ամեն բան դադարեց։ Ուրեմն արքայության ավետարանը վերջ կդավ։ Դա շնորհած շրջանի սկիզբը եղավ արդեն։ Արդեն քարոզվում էր ոչ թե արքայության ավետարանը, ապա շնորհքի ավետարանը, այդ էր քարոզվում։ Ուրեմն մեզ համար շատ հստակ է, որ նրանք երկինքի արքայության ավետարանն էին քարոզում, բայց դա կանգ առավ ու սկսվեց շնորհքի ավետարանը քարոզվել։ Երբ Եղիա մարգարեն վերադառնա ինքը, ինքը նույն բանը պիտի քարոզի, այսինքն Հովհաննես Մկրտիչը ինչ էր քարոզում, որ Եղիայի հոգիով եկավ, աբաշխարհեք երկինքի թագավորությունը մոտեցած է, երբ որ Եղիան գա, նույն բանը պիտի քարոզի, որովհետև արդեն շնորհած շրջանը ավարտված կլինի և նեղության շրջանը սկսված կլինի, ու երբ որ Եղիան գա, ինքը պիտի նորից քարոզի, աբաշխարհեք երկինքի թագավորությունը մոտեցած է։
144,000 իսրայելի ժողովրդից գնքված սրանք ավետարանիշներ են։ Սրանք պիտի քարոզեն երկինքի արքայությունը, այսինքն մեսիայական թագավորությունը պիտի քարոզեն։ Արտնացած աբաշխարած քրիստոսասեր հրեաները պիտի ընդունեն այդ ժամանակ։ Քրիստոսը պիտի ընդունեն և պիտի քարոզեն։ Ուրեմն այն ժամանակ պիտի լինի։ Եվ Հիսուս ասեց. Ճշմարիտ եմ ասում, որ իսրայելի քաղաքները պիտի չվերջացնեք և չվերջացրին։ Ուրեմն պիտի շարունակվի այդ քարոզությունը, երբ որ նեղության շրջանը սկսվի։ Նրանք պիտի գնան իսրայելի բոլոր քաղաքները, այդ ժողովուրդը, 144,000 ավետարանիշները և արտնացած աբաշխարած հրեաները, որոնք Քրիստոսը պիտի ընդունեն, մեսիանիկ հրեաները, պիտի քարոզեն սրանք։ Եվ մինչև աշխարհի ծայրերը պիտի գնան։ Պենտեկոստյան շարժումը պիտի վերսկսվի այնտեղ։ Նրանք պիտի գնան ազգերի մեջ, Քրիստոսի թագավորությունը պիտի քարոզեն։ Եվ պիտի հալածվեն շատերը, բայց Պենտեկոստյան շարժումը պիտի սկսվի այն ժամանակ, ուր որ գնան, իրենց մայր լեզվով պիտի խոսեն, բայց լսողները պիտի հասկանան, ինչպես որ Պենտեկոստեի օրերին։ Արքայության ավետարանը գրքին պիտի քարոզվի ուրեմն։ Բովանդակ աշխարհում վգայություն լինելու համար։ Ու դրանից հետո վերջը պիտի գա։ Հիմա շնորհքի ավետարանը քարոզեցին, գարձելով թե արքայության ավետարանն է, բոլոր աշխարհ քարոզել են հիմա։ Քրիստոսը քարոզվել է, բոլոր աշխարհ։ Միսիոնարական շրջանին նրանք գնացին Չինաստան, Հնդկաստան, Աֆրիկա, ամեն ուրեք գնացին։ Բայց դա արքայության ավետարանը չէր։ Արքայության ավետարանը էլի պիտի քարոզվի։ Ինչ են քարոզելու, նրանք պիտի քարոզեն, որ Քրիստոս գալիս է իր երկրավոր թագավորությունը հաստատելու համար։ Բոլոր աշխարհ պիտի քարոզեն։ Արտնացեք, Քրիստոսը գալիս է։ Հնարավոր է, որ ոմանք պիտի ասեն, «Էս հրեաները էլի հրեական խաղմն է»։ Ինչպես որ հիմա ամեն ինչին ասում են հրեական խաղ, հրեական խաղ։ Եվ շատերը պիտի մերժեն իհարկե, պիտի հալածեն և պիտի սպանեն։ Ուրեմն նրանք պիտի քարոզեն Հիսուսի վերադառնալը։ Այս բոլորը երկրի իշխանությունների համար անընդունելի պիտի դառնա։ Հակաքրիստոսի համար մանավանդ անհանդուրժելի պիտի լինի, որովհետև շատերը պիտի հավատան, որ Հակաքրիստոսը ները ինքը Քրիստոսն է իսկական։ Ու ինչ որ հիմա մի նոր Քրիստոս է քարոզվում և պիտի սկսեն հալածել այս մարդկանց։ Այդ ժամանակ է, որ պիտի սկսվի մեծ հալածանքը, մեծ նեղությունը բոլոր նրանց, ովքեր քարոզում են կամ հավատում են Քրիստոսի արքայության ավետարանը։ Այդ ժամանակ պիտի սկսի մեծ հալածանքը և շատեր պիտի սպանվեն։ Եվ սրանց մասին շատ վկայություններ կան մարգարեությունների մեջ։ Եթե գարտանք Դանիել 8-ը, 23-25-ը, 11-31-36-ը, մենք և ուրիշտեղ էլ դեր կհանդիպենք նման բաներ։ Ուրեմն այդ հոգիները, որ տեսավ Հովաննու առաքյալը սեղանի տակ, նրանք սպանվել էին այդ հալածանքների ժամանակ։Լավ, ուրեմն այս կանով վերջացնենք, եկեք, որտեղ մեր ժամանակը լրացավ։ Դեր Էգամինա, դեր սրանց մասին շատ բաներ ունեմ ասելիք, հաջորդ առիթով դարձյալ մենք կխոսենք։ Դեր օրհնի բոլորդ էլ, ամեն։